Փաշինյանի ամանորյա ուղերձը դիտելու եք։ Այո, դիտելու եմ, նա մեր ընտրված նախագահն է։ Վարչապետն է։ Հա, մեր վարչապետն է։ Առաջի անգամ առանց ընտրակաշառքի երկու անգամ ընտրվել է։ Ու սրանից հետո ինչ կլինի, չգիտեմ, բայց անպայման նայելու եմ։ Ու ինչքան ժուրնալիստները քիչ խոսան, ինչքան ընդդիմությունը քիչ խոսա, այնքան մեր երկիրը լավ կապրի։ Փաշինյանն էլ է ժուրնալիստ եղել ժամանակին, ինչ քիչ խոսեն։ Հե՞։ Ինքն էլ իր ժամանակին էր շատ խոսում, ինչի՞ քիչ խոսեն ժուրնալիստները։ Որովհետև կյանքը իրանք են վատացնում, ամբողջ աշխարհում։ Նիկոլ Փաշինյանը ժամանակին չէր վատացնում։ Պրինցեսա Դիանային էլ ժուրնալիստները սպանեցին։ Սովորի, աղջիկ ջան։ Նիկոլ Փաշինյանն էլ է ժուրնալիստ։ Ինչ անենք ժուրնալիստը։ Ոչ բոլոր ժուրնալիստներն են։ Ժուրնալիստներից մենակ իրեն եք սիրում։ Հե՞։ Ժուրնալիստներից մենակ Նիկոլ Փաշինյանին եք սիրում։ Ոչ ոքի չէ, չեմ սիրում, ես սիրում եմ մենակ իմ կնկաս։ Հե, ես ինչ ես խոսում, աղջիկ ջան։ Ես հրամանատար եմ, աղջիկ ջան։ Ես Սովետական Միության ամենամեծ սամոլյոտների հրամանատարն եմ, ես կյանք եմ տեսել, կյանք եմ անցել։ 80 տարեկան մարդ եմ, նայում եմ, հետևում եմ, ուսումնասիրում եմ։ Ժուրնալիստները շատ են խոսում։